Այս լուսանկարում պատկերված է Նուբար Գրիգորյանը։ Նա ծնվել է 1883 թվականին Վանի նահանգի Արճեշ քաղաքում։ Վանի ջարդերի ժամանակ նրա աչքի առաջ սպանեցին նրա հորը և չորս եղբայրներին։ Նրա առաջին ամուսնու ճակատագիրն էլ ողբերգական էր։ Զինված թուրքերը հայ տղամարդկանց փակել էին մի գոմում և այրել այն։ Գիշերը Նուբարը գաղտնի մտել էր ներս, գտել էր կիսակենդան ամուսնուն, հագցրել նրան կանացի հագուստ և տարել տուն։ Սակայն թուրքերը դա իմանալով ներխուժեցին տուն և սպանեցին նրան հենց տան շեմին։ Նուբարին հաջողվեց փախչել դեպի Կարս, որտեղ նա հետագայում ամուսնացավ զինվոր Շաբո Եկմալյանի հետ։ 1918 թվականի մայիսի 16-ին, երբ թուրքական զորքերը մտան Սողյուտլու գյուղ, Նուբար Գրիգորյանը տղամարդկանց հետ միասին կռվեց։ Վկայությունների համաձայն, նա դիպուկ կրակով խոցում էր առաջ շարժվող թշնամիներին։ Ամեն օր մի կտոր հիշողություն։